Մարտինես վերջերս գիտես ինչ բոց էի մտածել է ինչ լավ է այս պրոյեկտը սկսել ենք, ես նորից կարում եմ այս մայքը հագնեմ։ Պոստերներն կարում ես կախես, մայքն կարում ես հագնես։ Շատ հետաքրքիր էր, ինչ խոսք։ Ինչ նորություն ունես։ Նորություն ունեմ, զարմանալիորեն։ Ինչին ես չէի սպասում իրականում, ես մտածում էի Social Network ֆիլմը տենց էլ մի հատ կմնա, բայց պարզվեց շարունակություն են նկարում, այս անգամ հենց ռեժիսորի դերում էլ հանդես է գալու նույն ինքը Արոն Սորկինը, ով առաջինում միայն սցենարիստներ, այնտեղ Դեվիդ Ֆինչերն էր նկարահանել։ Մյուս տարվա հոկտեմբերի 9-ին արդեն release date-ը դրված է։ Իրադարձությունները տեղի են ունենալու առաջին social network-ից 17 տարի անց։ Առաջին social network-ը 2008-ի, չէ, 2010-ին էր ինձ թվում է։ Չէ, դուրս եկել, բայց պատմումը Facebook-ի հիմնադրման այդ ժամանակաշրջանի մասին, բայց հիմա ժամանակակից բան։ Այդ տեսա մի քանի տարի հետո էլ ինչ է։ Հիմա 17 տարի անց պատմելու է ուրեմն Wall Street Journal-ի ժուրնալիստ Ջեֆ Հորովիցի ում մարմնավորել է Ջերեմի Ալեն Ուայթը ու whistleblower product manager ով ում մարմնավորելու է Մայքի Մեդիսոնը, նա ասենց կոսիրած դերասանուհիներից, ասենց ոնց որ բոցեր անող ինչ որ պերսոնաժ է, ով սիրում է ինչ որ բաներ հայտնաբերել, ինչ որ մարդկանց ռազաբլաչից անել եւ այլն, նրանք բացահայտելու են Facebook-ի լիք եղած ինչ որ փաստաթղթեր 21 թվականի, որտեղ Facebook-ի հիմնադիրները եւ իրենց շրջապատը ոնց որ հասկանում են Facebook-ի վատ ազդեցությունը դեռահասների վրա, այսինքն նրանց այդ սոցիալական pressure-ը ճնշումը նրանց վրա, թե Facebook-ի շնորհիվ չէ, պատճառով դեռահասներ ոնց են ավելի դեպրեսիվ դառնում եւ այլն, այսինքն ինչ որ փաստաթղթեր են, որտեղ այդ ամեն ինչի մասին իրենք գրում են, որ իրենք գիտեն, բայց դե իհարկե թքած ունեն այդ ամեն ինչի վրա։ Հենց այս ամեն ինչի շուրջ է տեղի ունենալու ֆիլմը, իսկ Ջեսի Այզենբերգին փոխարինելու է Ջերեմի Սթրոնգը։ Հա։ Ում ես արդեն Օսկարի նոմինացիա եմ տալիս։ Ես իրականում իրան Apprentice-ից Օսկարի նոմինացիա կտայի supporting ինքը ուներ, իդեպ չեմ հիշում։ Հա, ինքը ուներ Օսկարի supporting-ի բան ուներ Տրամպի ֆիլմի մասին։ Հա, Apprentice-ը։ Այո։ Հա, շատ լավն էր։ Հետաքրքիր է ինչ կլինի, բայց փաստորեն արդեն ի տարբերություն առաջի ֆիլմի ոչ թե ներսի պատմությունը, այլ դրսի ինչ որ ստրուկտուրա ուսումնասիրում է, թե ինչ է կատարվելու։ Տեսնենք, հա, իսկ Սորկին ունի ինչ-որ կինոպրոյեկտներ որպես ռեժիսոր, ոչ թե որպես։ Հա, Molly's Game-ը ինքը Սորկին ինքը ռեժիսորն է։ Լավ, ես էլ նորություն ունեմ, ինչպես միշտ փոփ ասպարեզից է կինոինդուստրիայի։ Հիմա կինոթատրոնում կարծեմ դեռ գնում է Demon Slayer Infinity Castle անիմեն, որը արդեն իսկ ռեկորդ է սահմանել անիմեների ամենաշատ փողբերը, ամենամեծ ոնց է դա եկամուտ ունեցող highest grossing անիմենա բոլոր ժանրների պատմության ու կա կանխատեսում, այսինքն շատերը ինձնից ավելի լավ գլուխանող մարդիկ ասում են, որ շատ հավանական է, որ սա $1 միլիարդ եկամուտ է, նու ավելի ճիշտ է եկամուտ չի կոչվում, հա, pribyle Չոր եկամուտ առանց ծախսերը հանելու եկամուտը գերազանցի նույնիսկ միլիարդը ու գաղտնիքը ըստ նրանց կանոնը նրանում որ դեռ Չինաստանում պրեմիերա չի եղել իսկ անիմեները ու առհասարակ մուլտֆիլմերը շատ պոպուլար են Չինաստանում, եթե հիշենք, ճիշտ է դա իրանց ներքին արտադրությանը Շենժա, հա, եւ Վերջին դրակոնը, թե Հա, Վերջին դրակոն կար, բայց չէ, վերջինը Դիսնեյն է, հա։ Ամեն դեպքում դա այս պայծրությամբ ամենաեկամտաբեր մուլտֆիլմն է, որը հենց միայն ոնց հասկանում եմ Չինաստանի պրակատում է այդ գումարը բերել, այնպես որ Demon Slayer-ը շանսեր ունի միլիարդը հատելու, Չինաստանից հետո պրեմիերան նախատեսվում է հոկտեմբերի 8-ին, տեսնենք այնտեղ պրեմիերան նախատեսվում է հոկտեմբերի 8-ին, տեսնենք ինչ կլինի։ Demon Slayer-ը ասեմ, որ ես նայել եմ քրոջս աղջկա հետ, ինքը այդ ամեն ինչի մեծ ֆանատ է,
իրար հետ կինոթատրոն են գնացել, ես 2 ժամ 45 րոպե ուղղակի տառապում էի, ոչ թե նրա համար որ վատն էր, այլ ես ոչ մեկին չեմ ճանաչում, պետք է այնտեղ ինչ որ սերիալ նայած լինես, 2 ֆիլմ նայած լինես եւ այլն, ու շատ իրադարձությունները շատ բուրն են զարգանում, միշտ ամեն այդ կռվի ժամանակ ինչ որ իրանք հիշում են իրենց անցյալները, իրանք տրուկներն են հիշում, խոսում են դրա մասին, ես եմ որ 2 ժամ 45 րոպե, բայց դե լավ էր, երեխուն պատիվ տվեցինք։ Դե անիմեները տենց են, հա, ու մանավանդ եթե ինչ-որ մեծ ֆրանշիզա է, իսկ փաստորեն սա արդեն ֆրանշիզա կարող ենք հանգիստ անվանել, այսօր մի քիչ ուսումնասիրեցի, հա, իրոք մի քանի ֆիլմ, կարծեմ 4 սեզոն անիմե, մի խոսքով շատ մեծ ծավալի կոնտենտ է, եթե հետաքրքիր է, ամեն դեպքում խորհուրդ եմ տալիս, անկախ տարիքից, բայց եթե ձեզ ինչ-որ պատճառ է պետք, փոքր եղբայր, քրոջ երեխա եւ այլն կարող եք գնալ անպայման։ Բայց ինք ավելի շատ մեծ տարիքի համար է, որովհետեւ այնտեղ այնց փրթոցիներ են։ Դե ես անձամբ բոլոր անիմեները, որոնք նայել եմ, ես շատ անիմե չեմ նայել, բայց բոլորը որ նայել եմ, համարել եմ, որ օրինակ եթե ես, չգիտեմ, 25 տարեկան նայած ամեն 14-ում նայած լինի, ընդհանրապես բան չէի հասկանալու։ Բայց դա ցանկացած բանի perception-ն էլ երևի ընկալում է այդպես է լինում։ Միանշանակ։ Անցնենք ավելի շատ մութ աշխարհի, էլի տխուր նորություններով։ Ոչ թե տխուր, չէ, այս անգամ տխուր նորություն չի, այլ վախենալու նորություն։ Վերջին տարիներին իր հորորներով բոլորի զարմացնող, հիացնող Ռոբերտ Էգերսը սկսել է նկարահանել նոր ֆիլմ։ Կարող ես գուշակել ինչ տեսակի ֆիլմ է ինքը։ Հորոր։ Հորոր է։ Այս անգամ նա նկարահանում է Werewolf, Օբրեցեն, ու հիմնականում նկարահանվում է Նոսֆերատուի սաստավով։ Այնտեղ կա Լիլի Ռոուզ Դեփ, Արոն Տեյլոր Ջոնսոն, Ուիլյամ Դեֆո, անպակասան նրա բոլոր ֆիլմերը։ Հետաքրքիր է Ռոբերտ Պատինսոնին, ինչի էլ չի նկարում, չեմ հասկանում, ճիշտ է։ Ռոբերտ Պատինսոնը Նոսֆերատում։ Չէ, ինքը Lighthouse-ում կար, իսկ պետք է հետո լինի, հա։ Պատմում է 13-րդ դարի Անգլիայի մասին, հին անգլերենով ինչ որ տենց են խաղալու մեջ ասում է եւ այլն, Ռոբերտ Էգերսը ասել է, որ սա իր ամենադարք ֆիլմն է։ Չգիտեմ Նոսֆերատուից հետո էլ ինչ դարք ֆիլմը Witch-ից հետո, չգիտեմ, մի խոսքով ավելի դարքացած է հանդես գալու ինքը։ Արոն Տեյլոր Ջոնսոնը խաղալու է հենց այդ Օբրեցենին, Լիլի Ռոուզ Դեփը լինելու է նրա կինը։ Իսկ Ուիլյամ Դեֆոյի դերը դեռ պարզ չի, կարող է ինքն Ֆրանկենշտեյնի մոնստերը լինի։ Տենց։ Հա, հետաքրքիր, օրինակ ինձ միշտ հետաքրքիր այդ միստիկ սեթինգները միջնադարյան, 13-րդ դարը դեռ միջնադար է, չէ՞ համարվում, դեռ միջև Ռենեսանս ժամանակ ունենք, հա։ Հա, ինձ թվում է, դե ինքը կարող է այդ, այսինքն այդ զգացողությունը փոխանցել ամեն դեպքում միանշանակ չեն կասկածում, բայց Ձանձրալի կլինի, սյուժե կլինի, ոնց կլինի, դա արդեն ինչ որ հարցեր են։ Կարծում եմ ավելի շատ նման կլինի Նոսֆերատուին։ Երբ ասացիր նախատեսում պրեմիերան։ Չկա պրեմիերայի մասին դեռևս ինչ որ բաներ, ինֆորմացիան զուտ կայանում էր նրանում, որ նկարահանումները սկսվել են։ Այդտենց։ Որ ասացի Դեֆոն Ֆրանկենշտեյնի դերը կմարմնավորի երկու մեկնաբանություն, առաջինը իսմա չի կա Ֆրանկենշտեյնի դերը մարմնավորի, որտեվ հոսանքա պետք է էլեկտրական, որպեսի Ֆրանկենշտեյնին սաղացնեն։ Երկրորդ, իմ հաջորդ նորությունը վերաբերում է հենց նոր դուրս եկող մեկ ամսից մոտարապես Գիլերմո դել Տորոյի Ֆրանկենշտեյն ֆիլմին, որի նոր տրեյլերն էր դուրս եկել, բավականին, ինչպես հասկանում եմ, երկրպագուների եւ որոշ չափով կրիտիկների կողմից գնահատվում է, ես անձամբ հետաքրքրությամբ կսպասեմ, շատ մեծ դերասանական կազմ, շատ լավ, Օսկար Այզեք Ֆրանկենշտեյնը, Ջեյքոբ Էլորդին մոնստերը Ֆրանկենշտեյնի, իդեպ շատ կարևոր նկատառում, շատերը ասում են Ֆրանկենշտեյնի նկատի ունենալով մոնստերին, բայց իրականում Ֆրանկենշտեյնը դա այդ դոկտորն է։ Իսկ մոնստերը հայերեն ոնց է լինում, հրեշը։ Հրեշը, Ֆրանկենշտեյնի հրեշը։ Հրեշը, այո։ Շատերը խառնում են Ֆրանկենշտեյնի հրեշի հետ։ Այո, հենց այդ էի ուզում ասել։ Մի խոսքով Կրիստոֆ Վալց, միագոտ, շատ մեծ դերասաններ, Չարլզ Դենս, ով շատ են հայտնի Տայվին Լաննիստերի դերով, եւ Դեյվիդ Բրեդլի, ով շատ են հայտնի Արգուս Ֆիլչի դերով, կամ եթե հիշում ենք Hot Fuzz-ը, այնտեղ որ բան акցենտով խոսում է ու ոչ մեկ չի հասկանում ինքը։ Մի խոսքով պրեմիերան Netflix, սահմանափականակությամբ կինոթատրոններում, Netflix նոյեմբերի 7, կինոթատրոններ հոկտեմբերի 17։
չմոռանանք, որ այս ֆիլմը Վենեցիայի մրցույթում էր ու այնտեղ էլ չէին ասել, որ վատն է։ Հա, Rotten Tomatoes-ում կարծեմ 80% էր, բայց ոնց որ կրիտիկները չէին, ինչքան հասկացա։ Rotten-ը ինքը գիտես, Rotten-ը բավականին բարի է իրականում, երբ որ դու նայում ես Rotten-ի ռեյտինգներն ու Metacritic-ը, Rotten-ի թվերը միշտ ավելի sense ինչ որ լիբերալ են լինում, ինչ որ Metacritic այ շատ դաժան է։ Բայց օրինակ իմ կարծիքով Rotten Tomatoes-ը ավելի դաժան է գտնվում pop կինո, օրինակ կոմիքս կինոներին եւ հենց մի քիչ վատն է լինում, եկե հոп 30%, հա, ինձ թվում է ուղղակի աուդիտորիան է Rotten Tomatoes-ի հետևող երևի ավելի շատ, չգիտեմ, իմ նման Բայց ես մեծ հաճույքով կնայեմ։ Միանշան Գիլերմո դել Տորո։ Սպասում ենք Netflix-ով Գիլերմո դել Տորոյի հաջորդ ֆիլմին, նոր ֆիլմին։ Սպասենք։ Իսկ մենք կանցնենք այլ դել Տորոյի այսօրվա մեր կինոն, որը նայել ենք մի քանի օր առաջ, One Battle After Another, հայերեն թարգմանությունը ինչպես էր։ Հայ թարգմանությունը, հայկական թարգմանությունը, հայերեն թարգմանությունը, որը գնում է հայկական կինոթատրոններում պայքարից հետո, կարծում եմ սխալ թարգմանություն է, որտեվ տեսեք, battle-ը դա ճակատամարտն է կամ մարտը։ Պայքարն ավելի գլոբալ բան է, մեծ բան է, պայքարից հետո, իսկ ինձ թվում է պետքա լիներ, եթե ոչ ճակատամարտ, ապա մարտից հետո։ Ինձ թվում է Մարտից հետո լավ է հնչում։ Նորմալ կգնար ինձ թվում է։ Բայց ինձ թվում է վերջում կանրադառնանք գլոբալ էր պայքարը թե չէ հարցին, ինձ անպայման հիշեցրել, մի հատ փորձենք հասկանալ, կարող է պայքարն էլ վերջի վերջո կինոյի սյուժեին մի փոքր բռնում։ Միգուցե, ուղղակի ինձ թվում է պայքարն ավելի գլոբալ արտահայտություն է, քան ինչ որ ինքը գրել է, ինքը լոկալ բեթլներ է նկատի ունեցել, բայց դա այդքան էլ կարևոր չի։ Չգիտեմ, ինձ թվում է ամեն ինչն էլ կարևոր է։ Ձեր կարծիքը շատ կարևոր է մեզ համար։ Ամեն դեպքում ֆիլմը պատմում է Բոբ Ֆերգյուսոնի մասին, ում մարմնավորել է Լեոնարդո Դիկապրիոն, ով երիտասարդ տարիներին իր կնոջ հետ եղել է հեղափոխականների շարքում, հետո ինչ-որ բաներ են տեղի ունենում, դեռ առանց սպոյլերի սեգմենտում ենք, ինչ-որ բաներ են տեղի ունենում, ինքը իր աղջկա հետ տեղափոխվում է ուրիշ քաղաք, ոնց հասկանում եմ Դեթրոյթի կողմերը, եթե ճիշտ եմ սյուժեի հիշում, ու 16 տարի անց ինչ-որ էլի իրադարձություններ են լինում, իրենց այն ժամանակվա գլխավոր թշնամին, ում մարմնավորել է Շոմպենը, գալիս է իրենց ետևից, ինչ-ինչ պատճառներով, գուցե պատճառներ մի փոքր ուշ ավելի կբացենք, եւ սյուժեն սկսվում է, այսինքն ֆիլմը ինքը ընդհանուր երկար է ու մենակ դա չի, բայց ընդհանուր հիմնական զարգացումը սկսվում է այն պահից, երբ արդեն սկսվում է այդ որսը իրենց թշնամու Բոբի եւ իր աղջկա ետևից։ Ու մարմնավորում է մի աննկարագրելի դերասանուհի։ Ինձ անունն է շատ դուր գալիս։ Այո, Chase Infinity, ով մարմնավորում է Will-ի կերպարը, նրա երկրորդ ֆիլմն է, իսկ լիամետրաժ ֆիլմ առաջինն է, մինչև այս նա խաղացել էր Ջեք Ջիլենհոլի մասնակցությամբ Presumed Innocent սերիալում, որտեղ նա մարմնավորում է նրա աղջկան, այնտեղ ավելի փոքր է, այստեղ մի քիչ ավելի մեծացած էր։ Կարելի էր ամբողջ ֆիլմի ընթացքում ուղղակի նայել նրան, այդ զայրույթով լի դեմքին նրա։ Հա, լավ էր, միանշանակ համաձայն եմ, հա։ Այո։ Կներեք, հա։ Ինչ պետք է, հիմա ես ասեմ ինչ որ բան, հա։ Այս տեսակ բան ասեմ, էմոցիոնալ տեսանկյունից եմ ուզում ասել, որովհետև տեխնիկական եւ այլն ինձ թվում է մոտավոր մի 15 ժամանի ոդկաստ կանենք դրա մասին, եթե խոսանք։ Եթե խոսանք ֆիլմը որպես ֆիլմ, նայ, դու գիտես, ես Letterboxd-ում եթե նայենք իմ նայած գնահատականների ֆիլմերի քանակը, այնտեղ 4600-ից 4700 է մոտավորապես այդ ձևի թիվը։ Ես այս տեսակ ֆիլմ չեմ տեսել, ինչ որ նկարել էր այս անգամ Պոլ Թոմաս Անդերսոնը։ Ինքը նկարահանել էր մի ֆիլմ, որին դու ընդհանրապես սապերեժիվայց չես անում։ Նայում ես, ասում ես ընդհանրապես կողքից ես նայում ես ամեն ինչին, բայց միևնույն ժամանակ ինքը ուղղակի քեզ ամբողջությամբ կլանում է, դու այդ 2 ժամ 40 քանի րոպե էր, թե չգիտեմ ինչքան էր, դու ուղղակի չես կարողանում մի վայրկյանով կտրվել, որովհետև ամեն ինչ ինչ հետաքրքիր է, ավելի շատ ինքը action thriller է,
բայց dark comedy մոտիվներով, խիստ դրամայի մոտիվներով ու չգիտեմ, ինքը շատ հետաքրքիր ֆիլմ էր, ինձ թվում է դեռ շատ երկար տարիներ կխոսան այս ֆիլմի մասին։ Տեսնենք, հա, այսօր Մարտինը նկարումից առաջ այդ միտքը եւս հայտնեց, ես սկեպտիկորեն եմ վերաբերվում տարիներ հետո խոսալուն, բայց հա, եթե մենք այսօր խոսացինք social network-ից, քանի տարի, 15 տարի անց, հա, երևի տարիներ անց մարդիկ կխոսան, իմ ընկալումը ասեմ, զգացողությունը շատ ինձ էլ ընկղմեց ամբողջությամբ, հա, ֆիլմը ես նայում էի անդադ, դու գիտես, ես երկար ֆիլմեր տանել ուղղակի չեմ կարողանում, որովհետև եթե իմ համար սովորաբար կարևոր է սցենարը, սյուժեն, ես, հա, էլի բնականաբար չեմ, դա կարծինքամ պիտի այդ ինչ տեսնում ես պիտի սիրուն լինի եւ այն, բայց ինձ սովորաբար ամենաընկղմող բանը դա է, ու երբ ես տեսնում եմ, որ 2 ժամից անց է կինոն ու անունը մատանիների տիրակալ չի, ես սկսում եմ խիստ անհանգստանալ ու միած հենց ամբողջ կինոյի ընթացքում սենց զուգահեռ էր մտքովս անցնում, էլի միասին անցել տարի, թե նախանցել Killers of the Flower Moon-ը իմ սիրած, ինձ թվում է բոլոր էպիզոդներում այդ ֆիլմից ապա ինձ շատ հետաքրքիր է։ Ես զուգահեռ էի տանում, դե ամեն դեպքում էլի Դիկապրիո գուցե դա էր իմ ուղեղում ստիպում այդ զուգահեռ տանել, բայց ես հիշում եմ, որ 3 ժամից ավել ու ես զգում էի ինչ որ պահերի, հստակ զգում էի ձանձրություն Killers of the Flower Moon-ը նայելուց, սա էլ է, հա, համարյա 3 ժամ ֆիլմ է, 50 րոպե քիչ է։ Հա, 50 րոպե քիչ է։ Դե եթե հանենք այն տեղի Սկորսեզեի մոնոլոգը, որը կինոն փրկեց իմ կարծիքով, բայց վերադառնանք։ Հա, ես մի վարքյան ինձ մոտ չի եղել, որ չուզենամ նայեմ էկրանին, չուզենամ հասկանամ ինչա լինելու հետո, ինչա կատարվում հիմա, ու էլի անցյալին, որ նայեցինք ու քննարկեցինք The Long Walk-ը, այնտեղ 1.5 ժամ է, 1.5 ժամ դա դժվար չի անել, որ դու անդադ action-ներ, դինամիկա ունենաս։ 2:40-ում ինձ թվում է դա պետք է ինչ-որ հանճարեղ մոտեցում ցուցաբերել, որպեսզի իմ նման ADHD-ով դիտողին կարողանաս պահել էկրանի առջև։ Ապրի Պոլ Թոմաս Անդերսոնը երևի թե երկար տարիների կյանք Պոլ Թոմաս Անդերսոնը։ Ես քեզ մի այլ բան ասեմ, ինձ թվում է շատ երկար խոսենք այս դրա մասին։ Ինչի համար եմ ես վստահ նրա այդ longevity, ոնց են ասում այդ բառը, longevity։ В общем, իր երկարակեցության մասին այս ֆիլմի, որովհետև նայ, սա այն ֆիլմն է, որը միանշանակ Օսկարի Best Picture-ի նոմա լինելու, ասենք հարց չկա դրա մասին, ու սենց ասեմ համարյա միանշանակ հաղթելու է, դաժե այդ ասեմ, բայց դեռ առաջ չընկնենք, քանի ամիս կա, բայց սթեքերը արդեն ոնց որ բան են։ Ինչ եմ ես այդ ասում, որովհետև Պոլ Թոմաս Անդերսոնի բոլոր ֆիլմերը, դաժե նրանք, որոնք ոչ մի բան չեն հաղթել, ոչ մի բանով լայն մասսաներին հայտնի չեն դարել, իրենք միևնույն է, բոլորը հիշվում են հիմա հատկապես կինոշնիկների կողմից։ Ես այս ֆիլմին մոտավորապես 10-ից 12 Օսկարի նոմինացիա եմ ենթադրում։ Դե քննարկենք լավագույն դերասան, լավագույն supporting-ը դա նույնիսկ 95%-ով հաղթած է։ Արի պերսոնաժներով գնամ, մի հատ հասկանանք ով ինչ է, հետո կարամ չհամաձայնվել։ Կարաս չհամաձայնվես, չէ, նաև ֆիլմի այս տեխնիկական մասերով գնանք մի հատ։ Արի, այդտեղ կարծիքս։ Զուտ ֆիլմի ստեղծման պահից խոսանք։ Երկրորդ անգամ իր կարիերայի ընթացքում Պոլ Թոմաս Անդերսոնը էկրանի ադապտացրել է Թոմաս Պինչոնի վեբ, այս անգամ Vineland, չգիտեմ, Vine երևի VINE Չգիտեմ, հա ինքը միգուցե կարող է տրանսկրիպցիայով կգրենք։ Կարող է մաքուր անգլերեն բառ չի դաժե, չգիտեմ, այտենց ինչ որ խնդիր հարց կա։ Պինչոնը ինքը շատ առեղծվածային կերպար է, նրան ոչ ոք չի տեսել, չգիտեն նա որտեղ է, Վիկիպեդիա բան, եթե մտնենք կտեսնենք ինչ որ երիտասարդ ինչ որ նկարներ, իսկ ինքը հիմա չգիտեմ 89 տարեկան մարդ է։ Եվ ինչպես է Պոլ Թոմաս Անդերսոնը նրան տեսնում, նրա հետ քննարկում, հասկանում դեռ որտեղ սցենարային փոփոխություններ են արել, ինքը այս կանանց մի քանի պերսոնաժներին մտցրել է գրքի համեմատ եւ այլն, ոնց է այդ ամեն ինչը տեղի ունեցել, դա շատ առեղծվածային է։ Առաջին անգամ նա էկրանիզացրել է նրա Inherent Vice-ը, Վրաժդոննի պարոկ։ Սինեմատոգրաֆին
խոսքեր չունենք ուղղակի։ Բայց մի հատ հարց, այսինքն սա գնալու է որպես ադապտացված սցենար։ Միանշանակ, որտեվ գրքի հիման վրա է։ Ինչքան գիրքը չեմ կարդացել, Վիկիպեդիան ցավոք միայն կարդացել ու հետո ինչ որ փաստեր հավաքելուց ես ավելի շատ հասկացա, որ ասվում է, որ դա inspired է, այլ ոչ թե իրականում հա, բայց ամենայն հավանականությամբ միևնույն է ադապտացված, հա, որտեվ այդ մարդու հետ իր գիրքը քննարկել են եւ այլն եւ այլն։ Սինեմատոգրաֆին Մայքլ Բաուման նրա վերջին ֆիլմի նրա կո-սինեմատոգրաֆերն է, որտեվ ինքը վերջի երկու ֆիլմի ինքն էր նկարում, Պոլ Թոմաս Անդերսոնը, հա։ Նա բավականին ուժեղ էր, ինձ թվում է հատկապես այն մեքենաների վերջին տեսարանը car chasing-ը, որի մասին դեռ կխոսենք, ինձ թվում է ամեն դեպքում զգուշացնենք, որ արդեն սպոյլերները անխուսափելի են, եթե մինչ այս բանը մտածում եք, որ շանս կա, բայց սկսած շանս չկա։ Կոմպոզիտորը Ջոնի Գրինվուդը, նա համարյա բոլոր ֆիլմերում գրում է Պոլ Թոմաս Անդերսոնի երաժշտությունը, Օսկարի համար նոմինացիա է ստացել Phantom Thread-ի համար, 3 տարի առաջ The Power of the Dog ֆիլմը հիշում ես Ջեյմս Կեմերոնի, եթե ճիշտ եմ հիշում։ Հա, երկար էր, չեմ հիշում։ Գրել է նաև Master-ի, There Will Be Blood-ի, Licorice Pizza-ի բոլոր այս ֆիլմերի երաժշտությունը մի խոսքով իրար շատ լավ են հասկանում։ Հասկանանք դերասանները։ Գլխավոր դերում Լեոնարդո Դիկապրիո, supporting դերում Շոն Պեն այդ Colonel Steven Lockjaw, Polkovnik, հա։ Եվս մեկ supporting Benicio del Toro, Sensei Sergio Carlos-ը, այս պերսոնաժը ամենաքուլ պերսոնաժն էր, երբեք չէր կորցնում իր ինքնատիրապետումը, այն որ Դիկապրիո խառնված իրար չգիտեմ ինչ ինքը միշտ ասում էր, հանգիստ, տեսակը հասկանանք ինչ է կանում։ Այստեղ մի հատ զուգահեռ եմ ուզում տանել, քանի որ արդեն sense գնաց քննարկումը, ուրեմն ես հենց կինոն նայելու ընթացքում միշտ իմ մոտ մտքին գալիս էր, եթե հիշես Gentleman-ի կինոն։ Հա։ Այնտեղ հիշում ես coach կար։ Հա, ու շատ մարզիչ է։ Ու լրիվ ոնց որ նույն տիպի Միշելով Կոլին Ֆարելն էր։ Կոլին Ֆարելն էր, այո։ Նույն տիպի կերպար, այսինքն ունի ինչ որ այն դեպքում իհարկե ինքը երիտասարդներին է հավաքում, ինչ որ ասում է մարզվեք բան փոխ։ Նո էլի հանցագործ ամեն դեպքում, բայց էլի sense իմ մոտ անընդհատ այդ զուգահեռներ անցնում, որ բան լրիվ այս նույն ոճի ու ինձ չգիտես քի հենց Gentleman-ում այդ կերպարը դուրեր եկյո, որ ստեղ Del Toro-ին տեսա, ասացի, всё, էսի իմ սիրած կերպարն է կինոյի։ Ինքը իսկականից էլի շատ cool էր, էլի շատ հանգիստ, ինձ շատ էր դուր գալիս ինքը sense ոնց որ որտեղ Դիկապրիոն չկար ու Վիլլան չկար, ինքն էր ամեն ինչ։ Նե փրկել չասեմ, որտեղ բոլորն էին փրկում, լնենց մարդկանց մասին չենք խոսածը։ Մի փոքրիկ բան ասեմ, որ ինքը այստեղ պուճուր դերով նկարել էր Ալանա Հեյմին, Licorice Pizza-ի իր սիրած դերասանուհուն, ում երկերի կլիպներն է ինքը նկարում Պոլ Թոմաս Անդերսոն եւ այլն։ Որ հատվածում։ Ինքը այն որ արդեն սպոյլերներն անում չեն, որ սուպերմարկետից դուրս եկավ ու գլխից կրակեցին այդ աղջիկը։ Դա Ալանա Հեյմն էր, Licorice Pizza-ի գլխավոր դերասանուհին։ Չէի նկատել։ Հա, ինքը ու այստեղ արդեն 3 գլխավոր զարդեր է այս ֆիլմի, լավ, երկուսը զարդ, մեկը սենց կողմնակի զարդ Ռեջինա Հոլը, ում մենք գիտենք Scary Movie-ից, ամեն անգամ էկրանին տեսնելուց Մարտինին է մոտենում, ասում է, ասա որ չի մի տեսակ, ասա որ չի մի տեսակ։ Չէ, ինքը շատ լավ էր խաղում ու երկու մայր եւ դուստերները Տիանա Թեյլերով մարմնավորում էր Պերֆիդիային ու Chase Infinity-ին ով մարմնավորում էր Դիկապրիոյի եւ նրա աղջկան Ուիլլային իդեպ այստեղ խնդիր ունի ֆիլմը Best Supporting Actress submit անելու տեսանկյունից մաքսիմում քանի չէ մաքսիմումի հարցը չի 3-ն էլ տեխնացու են իրանք այդ ամբողջ այսինքն 3-ին պետք է հասկանան թե ում պետք է բան support ավելի շատ անեն նայ եթե 3-ին էլ ուղարկեն խնդիր կառաջանա կարող է ֆիլմը սիրողները շատ են լինելու միանշանակ ու հիմա արդեն շատ են մեկին շատ դուր կգա Տիանա Թեյլերը մեկին շատ դուր կգա այն մյուսը այսինքն հենց կարող է նենց ստացվի որ բաշխվի ձայները ու նրանք ոչ մեկը նոմ չստանա դե ես կամ իմ զգացողությունը ասեմ Պերֆիդիայի դերը չնայած փոքր չէր, բայց ամեն դեպքում ես sense կդասավորեի, եթե արդար Chase Infinity արդար Regina Hall, իսկ եթե ոչ արդար, ինձ թվում է Chase Infinity-ին դեռ շարժը կունենա, իսկ Regina Hall-ի Redemption-ը ինձ 3-ն էլ դուր են եկել իրականում ֆիլմի բյուջեն 130 միլիոն է, սա Պոլ Թոմաս Անդերսոնի ամենաթանկ ֆիլմն է
Չնայած Մասշտաբը մեծ էր There Will Be Blood-ն էլ է բավականին մասշտաբային ֆիլմ, բայց սա շատ ավելի մեծ է։ Opening weekend-ում 22 միլիոն են բացել։ Սա ինչով է հետաքրքիր էս փաստը, Դիկապրիոն արդեն 4-րդ տասնամյակում ունի 20 պլյուս միլիոն բացվող այդ weekend-ում 20 միլիոն պլյուս դերով դե չունեմ, բայց ինձ թվում է կարելի է ենթադրել այնտեղ Departed-ը կլինի, Titanic-ը կլինի, հա, այնտեղ էլ երևի չգիտեմ, Wolf of Wall Street-ը երևի չէ, կամ էլ Վիլիկի Գեթսբին։ Այդ դրանից մեկը նույն տարին, հա, ու է, ինձ թվում է իրանց մոտ են այդ շանսերը։ Այս մեր ցուցակին մի հավատացեք, մենք ցուցակը ուղղակի ենթադրություններ ենթադրում ենք։ Ես ճիշտ ասած կուզեմ մի քիչ սյուժեից խոսենք։ Ինձ շատ գրավեց այն հանգամանքը, եթե նայենք սկզբից մինչև վերջը կինոն, թվում է թե երկու հատ անկախ ֆիլմ ենք նայել ինչ-որ բայ, սյուժեի տեսանկյունից, ոնց որ մաս 1, որտեղ տեղի է ունենում ամբողջ այդ իրանց rebellion-ը, հա, այդ ամստաբությունները եւ այլն, միջև իր տրամաբանական ավարտ իմ կարծիքով, որովհետեւ լինեմ արդար իմ կարծիքով ամեն դեպքում իրենց գործողությունները դա տերորիստական ակտեր էին ամեն դեպքում պայթեցնում են զենք են անում եւ այլն արդարացված թե չարդարացված դա իմ որոշելու բանը չի իհարկե բայց այսինքն տեղի է ունենում ինչ որ սյուժե որտեղ գնում է զարգացում իր տրամաբանական ավարտին է հասնում որտեղ որ Դիկապրիոն աղջկա հետ փախնում են եւ այլն ու հետո սկսում է երկրորդ ֆիլմը, ընդ որում սկսում է շատ դանդաղ, ոնց տեսնում ենք մի կողմից Դիկապրիոին իր աղջկա հետ, հա, այդ Բոբ Ֆերգյուսոնին իր աղջկա հետ, թե ինքը ոնց ինչ կյանքով է հիմա ապրում, այսինքն ինքը ունի խնդիրներ Զալեշնադնով բրուգե, Զալեշնադնով բրուգե, բայց բուկմալն է Զալեչ, ոչ թե այնտեղի պես, հա, ու ոնց է այդ հեռախոսներից չօգտվել, չգիտեմ ինչ էս device ունես, միայն էս device-ից եւ այլն, այն կողմից էլ ունենք Շոն Պենին, ով որոշել է Ku Klux Klan-ի նոր մարմնավորմանը միանալ, ինչը միանգամից, եթե միջև այդ պահը կարող է, մենք հասկանում ենք, որ ինքը ինչ-որ խնդիրներ ունի, Շոն Պենը, բայց այդ պահից սկսած մենք արդեն հաստատ գիտենք, որ ինքը բացասական կերպար է, որը ոչ մի արդարացում հստակ չի ունենալու ոչ մի կերպ ու ոչ մի redemption Մի խոսքով, այդ բանը ինձ շատ հետաքրքրեց, որ սենց արեցին, դե շատ ֆիլմեր այդպիսի կան, բայց որ երկու այդ սեգմենտն էլ ընդ որում առաջինը մի քիչ ավելի կարճ, երկրորդը մի քիչ ավելի երկար, որ երկու սեգմենտ էլ նմանատիպ հետաքրքիր լինեն, նմանատիպ քեզ հետաքրքիր լինի, նույնիսկ այդ փոքր սեգմենտի փոքր հատվածի չեն վարորդին ոնց են բռնում են պահին, երբ բոլորին բռնում են շատ գեղեցիկ էր իմ համար։ Ես ֆիլմից հիմա որ տարբեր տեսարաններ հիշում եմ ընդհանրապես ինչ էր տեղի ունենում ֆիլմում, սենց միշտ ժպիտ է իմ դեպքին առաջանում, որովհետև միշտ մտածում եմ ոնց կարելի էր էս մտածել, չնայած շատ դժվարությամբ է մտածել, 20 տարի գրել է մոտավորապես այս ֆիլմը Պոլ Թոմաս Անդերսոնը, 20 տարվա մեջ կարացել է այս ամեն ինչը իմի բերել։ Խոսեմ Շոն Պենի կերպարի մասին, Շոն Պենի կերպարը vulnerable որն ամենախոցելի պերսոնաժն էր, ամենախոցելին էր ու ինքը իր վրա կրում էր սպիտակ տղամարդ լինելու այդ ոնց որ խնդիրը, որտեղ ինքը պետք է ապացուցեր, որ ինքը թուլություններ չունի, մտնում էր այդ կլանի մեջ, որ ցանկանում էր ամբից լինի եւ այլն ու ֆիլմը նայողները մենք էլ հասկացանք, թե նա ինչ ֆետիշային մոտեցում ուներ սև կանանց նկատմամբ, բայց Միևնույն ժամանակ, երբ արդեն այն ինչ որ բարձվում է հետագայում, որը կարող է իր համար շատ թանկ բան լինել, բայց միևնույն ժամանակ իր երազանքը, որ այդ ապացույցն էր, որ ինքը ամբողջությամբ sense անբիծ անձնավորությունը այդ խնդիրներով եւ այլն, դա հաղթեց այն մեկը ու նա ստիպված էր արդեն տանելու Ուիլային սպանելու։ Բայց իր ձեռքով չէր սպանում, ինչն է շատ հետաքրքիր, ինքը չի ցանկանում սպանել տալիս է ուրիշի, ով նայել չի ուզում սպանել Ավանտին իր հերթին տալիս է ուրիշների, Կամանչիների ներկայացուցիչը շատ հետաքրքիր կերպարներ էին, ամեն մեկը շատ կոմպլեքս, բայց հասկանում ես, որ ամեն մեկը ինչ-որ ներքին խնդիրներ ունի։ Դիկապրիոյի պերսոնաժը արի հասկանանք, Դիկապրիոյի պերսոնաժը ինքը ինչ-որ ռևոլյուցիոներ էր, բայց ինքը միշտ ամբողջ ֆիլմի ընթացքում ցանկանում էր հավասարվել մյուսներին։
Երևում է, չէ՞, որ ասենք այնտեղ բոլորն էլ Իրակինն էլ, Ռեջինա Խոլն էլ մնացածն էլ իրենք պրոֆեսիոնալ դեմքեր էին։ Իսկ Դիկապրիոն միշտ ինքը պատրիվնիկ էր, չէ՞, բայց այդ գաղափարախոսության այդ ամեն ինչի մեջ ինքը միշտ հասնում էր նրանց, փորձում էր հասնել նրանց, ապացուցել, որ ինքը էս կարանի են կարան։ Այդ խնդիրները միշտ կային նրա մոտ ու մոռանում էր պարոլները եւ այլն աննկարագրելի այդ ծիծաղալու տեսարանները, որ չի կարողանում տրեյլերում էլ կա, եթե տրեյլերում այդ տեսանները ձեր դուր եկել են, ուրեմն կինոն դրա տասնապատիկն է։ Այնտեղ որ ասում է ազգանունն ասեք Բեթմեն, հետո Պիտեր Պարկեր, այստեղ էլի հետաքրքիր պահ կա։ Պիտեր Պարկերի առաջին approach-ը իրան է եղել այն ժամանակ։ Ինքը չի նկարվել, ու դա ինչպես գիտենք, Տոբի Մագուայրը իր մոտիկ ընկերն է։ Ասելա որ ինքը թող գնա նկարվի, որովհետև ինքը չգիտեմ, չի կարացել եւ այլն եւ այլն։ Այդ կապը կա էլի ամեն դեպքում, իսկ Պոլ Թոմաս Անդերսոնի հետ հնարավորություն ա ունեցել ժամանակին աշխատելու Boogie Nights-ում հենց առաջին իրեն են դիմել, իսկ ինքը հրաժարվել այդ ֆիլմում նկարվել, որովհետև նկարահանվում էր որտեղ այդ ժամանակ որ թվականն է 97-98 Տիտանիկում էր նկար, ասում չգիտեմ որտեղ կարդացի, ասում ինքը այդ ժամանակ կապնված ինչ-որ փոքր պրոյեկտի հետ, որը կոչվում էր Տիտանիկ, ու տենց ինքը չնկարահանվեց Պոլ Թոմաս Անդերսոնի ֆիլմում։ Գիտես այդ որ ասացիր այդ հավասարվելու վերաբերյալ, ես ճիշտ ասած sense մի հատ բան նկատեցի, ապացույց ֆիլմում չգտա, բայց իմ մոտ տպարություն էր, որ ինքը այդ նախ այդ ապստամբների հետ այդքան էլ չի ուզում գտնվել, մանավանդ աղջկա հայտնվելուց հետո։ Երկրորդ, իմ մոտ զգացողություն էր ստեղծում, կարող է դա ինչ-որ bias է իհարկե, բայց իմ մոտ անդադ զգացողություն էր ստեղծում այդ մանավանդ այդ կինոյի առաջի սեգմենտում, որ գուցե ինքը այդ տեղա, որովհետև ինքը սիրարված է ինչ-որ աղջկա, ով ողնուծույցով այդ տեղա գտնվում։ Մոտ այտենց ինչ-որ մտքեր էին հայտնվել, էլ եմ ասում, ֆիլմում նմանատիպ ոչ միտք կա, ոչ դրա ապացույց, բայց այնպես երբ ինքը աղջիկա իրանք աղջիկ են ունենում ու Դիկապրիոն ասում է վերջես ամեն ինչին, ոնց որ մենք արդեն ընտանիք ենք, իսկ այն աղջիկը գնում ասում է, չէ, ես պիտի գնամ իմ գործերով, ես պիտի ռևոլյուցիա անեմ եւ այլն եւ այլն։ Այդ բանն էլի sense մի հատ միտք արտնացավ մոտս, որ ոնց որ օրինակ այդ Պերֆիդիա, հա։ Պերֆիդիան դեռ պատրաստ չէր երեխա ունենալու։ Հստակ դեռ պատրաստ չէր, երբեք էլ չէր լինի, բայց այդտեղ նկատառում ունեմ, վերջում կասենք, ինձ թվում է, լավ, դա վերջում կնշեմ, սա էս միտքն էլ հիշացրա, էլ ինչ միտք պիտի հիշացներ։ Կարող եմ ես մի երկու բառ ասել, մինչև դու հիշես։ Չէ, չեմ հիշում։ Ես պետք է ինչ-որ, ճիշտ է, ասացիր, որ ինչ-որ բան հիշացնեմ, Շոն Պենի հետ էր կապված, ինչքան հիշում եմ, բայց չեմ հիշում։ Դե լավ, մոռացանք։ Իսկ դու մա կհիշես։ Ամեն դեպքում Պերֆիդիայի հետ կապված, հա, տեսնում ենք այնտեղ ինքը արդեն այդ սցենաներ կան, հղիա գնում ավտոմատից է կրակում, ալկոհոլ է խմում եւ այլն, ու այդտեղ արդեն մենք տեսնում ենք ոնց Դիկապրիոն արդեն ուղեղը հստակ արդեն որոշել է, որ վերջ, իսկ այնտեղ դեռ այդ վերջը չկա։ Խոսամ ինչ-որ բեքգրաունդների մասին այս ֆիլմի, որովհետև չէ ցանկացած էպիկ ֆիլմ, իսկ այս ֆիլմը միանշանակ ինչ-որ էպիկ իրադարձություն է կինո աշխարհում, ամեն այս տեսակ ֆիլմ ունենում է ինչ-որ հիմք։ Պոլ Թոմաս Անդերսոնը լինելով մեծ կինոսեր, ինձ թվում է շատ մեծ կինոշնիկ է, ինքը Տարանտինոյի նման է, ինձ թվում է, բայց երևի շատ ավելի խելացի։ Այ էտիկը հիշացնեմ, որ պատմեմ։ Ինքը ինտերվյուի ժամանակ ասել է, որ 5 ֆիլմ կա, որ իրան ինսպայր են արել այս ֆիլմը նկարահանելու համար։ Ինձ թվում է սա շատ հետաքրքիր է, պետք է կիսվել մարդկանց հետ, ով միգուցե ցանկանում են ֆիլմերը դիտել եւ այլն եւ այլն։ Առաջին ֆիլմը, որ նա նշել է, դա Ջոն Ֆորդի 56 թվականի Searchers ֆիլմն է, Որոնողները, Ջոն Ուեյնի գլխավոր դերակատարմամբ, այդ էպիկ վեստերնը, ինչու՞մն է նմանությունը կայանում այս ֆիլմի ու այս մեր ֆիլմի, այստեղ գողանում են կամանչիները, գողանում են նրա զարմուհուն, ինչքան հիշում եմ, Ջոն Ուեյնի, ու տանում են, ու տարիներ շարունակ նա փնտրում այս աղջկան, ու ինչն է այստեղ հարցը նաև, չէ, դե էլի հայր եւ դուստր, զարմուհի եւ այն հարաբերությունների, որովհետեւ մենք այստեղ չգիտենք, արդյոք Վիլլան ուզում էր, որ Դիկապրիոն իրեն գտնի, որովհետեւ իրենց հարաբերություններն այդքան էլ սահուն չէին, sense ասած,
Դե չէ, ամեն դեպքում հասարակ թինեյջեր ծնող Նու ամեն հարաբերություններ դեպքում համաձայն եմ իհարկե, բայց դե հենց այդտեղից էլ կարան գնանք էլի։ Ու այստեղ հարցը նրանումն է, որ արդյոք այս աղջիկ այս ֆիլմում, Ջոն Ֆորդի այս ֆիլմում ցանկանում է, որ այս մարդիկ իրեն գտնեն, որովհետև ինքը արդեն որպես կամանչի է մեծացել, այս էր խնդիրը։ Երկրորդը Ալժիրի համար մղվող պայքար ֆիլմը, որը պատմության լավագույն ֆիլմերից որը ֆիլմի մեջ էլ կար, որը նաև ֆիլմի մեջ են ցույց տալ, այստեղ զուտ այդ ռևոլյուցիան հեղափոխական գաղափարների, տեսարանների, դժվարությունների, ամեն ինչի մասին, ժողովրդի մղող պայքարի մասին շատ հետաքրքիր ֆիլմ է, շատ մեծ կապ ունի այս ֆիլմի հետ, որովհետև տեսարանները վեթերանցնում ես, նմանությունները շատ են։ French Connection-ը Ուիլյամ Ֆրիդկենի ֆրանցուսկի Սվիզնոյ այս ֆիլմը ես միանշանակ հասկանում եմ ինչով է իրան գրավել Պոլ Թոմաս Անդերսոնին, այստեղ կա այդ մեքենաների տեսարանը, այնտեղ ուրիշ է, իրականում մետրոյա եւ մեքենա, մետրոն գնում է տակից մեքենան, հասկանում եմ, որ այդ chasing-ը հենց այս երկուսի հետ է տեղի ունեցել ու այն ամենասիրուն տեսարանները, երբ որ այդ բարձրանում են ֆիլմի վերջում, չէ, հենց այստեղից է իմ կարծիքով վերցրել, որովհետև տեսարաններից մեկում այստեղի գողերը, չէ, նարկո դիլերները, իրենք սենց մոստով գնում են, սենց իջնում են մոստով, մոստին եզրին են բարձրում, տեսնում են, որ ոստիկանները շարված են։ Ես մի անգամից բանը, ասի միգուցե եւ ստեղից է։ Հաջորդ ֆիլմը Midnight Run ֆիլմն է, ես նայել եմ այս ֆիլմը մոտավորապես 1 տարի առաջ, Դենիրոն է մեջը խաղում ու դերասանի անունը երևի չեմ կարողանա հիշել, Բեթհովեն ֆիլմի հոր դերասանը, ինչ որ Bounty Hunter-ը հայերեն ոնց է լինում, ինչ որ Դենիրոն խաղում է Bounty Hunter-ի, լավ, ինչ որ հանցագործի տեղափոխող է ինքը այս բաղայում, ում խաղում է Բեթհովենի այդ տղամարդը, հա, իրականում Չարլզ Գրոձին իրականում հետաքրքիր ինչու՞մն է կայանում այս ֆիլմը One Battle After Another-ի հետ ոչ մի կապ չունի ընդհանրապես ուղղակի այս ֆիլմը սրա նման ոչ ժանր ունի, ոչ ձև ունի, ոչ տեսակ ունի, ինքը եւ էքշն է, եւ կոմեդիա է, եւ դրամա է։ Երբ որ իրան հարցնում են թե ինչ կապ ունի, ասում եմ ես ուղղակի այդ ֆիլմը շատ եմ սիրում։ Ու ես ուզում եմ մի հատ նենց կինո նկարեմ, որը եւ ծիծաղալու կլինի, եւ տխուր կլինի, եւ էքշն կլինի, եւ տրիլեր կլինի, ինչ ասես կլինի։ Էդ է հիմնական կապը ու գլխավոր ֆիլմը, որը ես այս վերջերս եմ նայել, Running on Empty ֆիլմն է Սիդնի Լումետի տեղում վազել, հա, անիմաստ վազք, չգիտեմ եւ այլն, ֆիլմը պատմում է շատ տխուր ֆիլմ է իրականում, շատ նման է այս ֆիլմին, էլի հայր, երեխա այդ հարաբերություն, ոնց հասկանում Պոլ Թոմաս Անդերսոն նման բաներ շատ է նկարում, այստեղ ուրեմն զույգի մասին է, ովքեր դպրոցական տարիներին ինչ-որ բան են տրակացրել ու դրանից ինչ-որ ախրաննիկ է դժվել, կույրացել է եւ այլն բան, ու իրենք դրանից հետո մշտապես վիգախեն ու տարբեր տեղեր են ապրում ու իրանց երկու տղաների հետ ու այստեղ իրանց մեծ տղան ու մարմնավորում է շատ այդ ժամանակ երիտասարդ River Phoenix-ը, Խոակին Ֆենիքսի ավակ եղբայրը, ով ցավոք սրտի երիտասարդ տարիքում մահացավ, նա ու ինքը բողոքում այդ ամեն ինչին, որ չի ուզում այլևս տենց ապրել, նույն ինչ որ Վիլլան, ինքը թաքնված է ուզում է բոլորի հետ ապրի, շփվի, աշխարհը տեսնի եւ այլն, ու այս վազքը այստեղ գնալ գալը խանգարում է նրան ու դե այնտեղ վերջը չեմ ասի, որովհետեւ շատ հետաքրքիր է, այս 5 ֆիլմերն են, որոնք inspire են արել PTA-ին։ Հա, շատ ոնց ասեմ, ամեն պատմությունը, որ պատմում էր ամեն ֆիլմի մասին, թեկուզ սենց սինոպսիսի, հա, տեսքով, սենց միանգամից զուգահեռը One Battle After Battle, նենց ասում որ շիշ լինի։ Կամ հեսա battle ենք անելու։ Միանգամից զուգահեռները իրոք գնում են ու Էսի երևի են եզակի դեպքերից է, որտեղ որ ռեժիսորը ինչ-որ բան է ասել, ոչ թե ասելու համար ու հայփ հավաքելու, այլ փաստացի հենց այդպես էլ դուրս է գալիս, որ կոնտենտը իրոք ինսպայր է եղել ինչ-որ ավելի հին կամ ավելի մեծ կամ իր ասիրված ստեղծագործություններից։ Այդ մարդը չի ինքը։ Դե հա։ Տարանտինոյի վերաբերյալ որ ասեցիր, որ զուգահեռ տարար, այսօր էլի նյութ է կարդում Պոլ Թոմաս Անդերսոնի մասին, դե ինքը փաստորեն սովորել է Նյու Յորքի այդ Art School-ն, թե որն է մի խոսքով այդ հայտնի ռեժիսորների
դպրոցը համալսանը ու ինքն էլ է դուրս մնացել ու հենց այդ հոդվածում, որը խոսում էր իր դուրս մնալու մասին, independent դառնալու եւ այլն, ինքը որոշում է կայացրել, էլի իր պատմություններից է, որ ինքը ռեժիսորա դառնալու որտեղ ոչ թե ռեժիսուրա սովորելով, այլ իր ընդ որում էսի շատ կար իր սիրված կինոները դիտելով ու հասկանալով։ Իսկ թվում է ցանկացած ոլորտում, եթե դու քո սիրած բանն ես ուսումնասիրում, հասկանում ու քոնը ստեղծում, դա սովորաբար ամենասքսեսֆուլ տարբերակներն են լինում։ Ու այդ նույն հոդվածում Տարանտինոյի մասին էր զուգահեռը գնում, որ իրանք նաև շփվում էին, ընկերներ էին, ճիշտ այնտեղ Ռոբերտ Ռոդրիգեսն էլ կար, բայց Ռոբերտ Ռոդրիգեսի շիտում Տարանտինոյի կամ առավել եւս Պոլ Թոմաս Անդերսոնի մակարդակյա, բայց ամեն դեպքում այդ իրանք ինչ որ իրանց իրենց թիմը այսպես ասած ունեն ֆիլմի մասին 1-2 հետաքրքիր փաստեր ասեմ, հայ երևի հետաքրքիր կլինի Տիանա Տեյլերով խաղում է նրա կնոջը Ուիլայի մորը, չէ, Պերֆիդիան, նու արդեն սպոյլերների մասին իսկ զգուշացրել ենք, չէ, մեր դիտողներին, Պերֆիդիայի անունը իսպաներեն, իտալերեն եւ այլն Պերֆիդի բառն է, որը նշանակում է դավաճան, ինչ հետաքրքիր է, չէ, ու ինքը ինչպես ֆիլմի ընթացքում տեսնում ենք, դավաճանում է ոչ միայն նրանց, այլև ինքը դավաճանում է հետո Շոն Պենին, ու հետո արդեն ամոթից ինքը գնում կորում է, բայց ոնց որ իր մեջ հետ կա էլի այդ խնդիրը, ու մեկ այլ հետաքրքիր փաստ Տիանա Տեյլերի մասին, ամբողջ ֆիլմի ընթացքում իր ստանթերը բոլոր ինքն է արել։ Հենց Տիանա Տեյլերն է արել։ Իսկ շատ ստանթեր կար, ինչ։ Նու ինչ որ վազել, փախնել, թռնել, ինչ որ տես բաներ կա, որ սովորաբար չեն անում, իսկ ինքը ամբողջությամբ ինքն է արել։ Իսկ Ուիլա Ֆիջերալդի ասացի, Ուիլան նրանց դուստրը դերասանուհին Chase Infinity-ին ինքը 24-25 տարեկան դերասանուհի է ու խաղում է 16 տարեկան։ Ինչպես եւ Հոլիվուդում սովորաբար Տոբի Մագուայրներ էր մեծ եւ դպրոցական Պիտեր Պարկերն էր խաղում։ Էլ ինչ կարող ենք ավելացնել ֆիլմի մասին, ես կարող եմ ավելացնել, որ նկարահանել են 7 ամիս, ինչը շատ է։ Հա, շատ է։ Թվում էր 7 ամիս։ Ես ինչքան, նու կարող է այսքան միայն նկարում առանց post production-ի։ Production-ը տևել է 7 ամիս, սովորաբար ֆիլմ նկարում են 3-4 ամսում, սենց ասած, նու միգուցե ինչ որ ավելի լոկալ կամ ավելի ինչ որ դրամաները եւ այլն, էքշենները ավելի լայն են նկարում, բայց այս ֆիլմը 7 ամիս միգուցե դժվարություններ, խնդիրներ շատ են եղել, նու պետքա որ լինեին, ներգրաված են եղել նաեւ ոչ պրոֆեսիոնալ դերասաններ, օրինակ այն դապրոսանող են, բանը ամերիկացի են զինվորական, նա իսկական դերասան չի, նա հենց ինքը հենց չգիտեմ կոնսուլտանտ է եղել, թե ամենայն հավանականությամբ հենց ինքն էլ խաղացել է իր դերը ու սենց շատ տպավորիչ էր, հավատալու էր ու տենց չգիտեմ, ինձ այս ֆիլմի ամեն մի ասպեկտը շատ էր դուր գալի։ Մի հատ հարց ունեմ իրականում, ինքս ինձ եմ փորձում բարձրացնել, բայց միգուցե եւ իմանալով Շոն Պենի կերպարին եւ նրա երազանքի հետևից գնալու այդ մղմանը, միգուցե մի քիչ ավելնորդ է, բայց հիշում ենք, չէ, ինչա տեղի ունենում, ինչ որ մեկը փորձում է նրան սպանել այդ մեքենաների այդ ով չի նայել այս ֆիլմը, միանշանակ պետքա գնա գոնե այդ վերջին այդ մեքենաների իրար հետևից գնալու տեսարանը նայելու, որովհետև ուղղակի աննկարագրելի է, ֆարսաժում էլ sense բաներ չկա իրականում, երևի չկա։ Ես իրականում նայելուց հետո իմ դա ֆարսաժում sense բան արել։ Որովհետև ինչ ձև կամերան իջնում ասֆալտին է հավասարվում ու մի քանի անգամ ու դու չես ոնց որ դու ես ուզում տեսնես թե ինչ եղավ այնտեղ հետևում ինչա։ Ինչ է ուզում ասել Շոն Պենին գալիս է չէ ինչ որ մեկը սպանելու։ Ու ինքը ոնց չի հասկանում, թե սպանողը ով է, որտեղից է եկել որ իրան սպանի, ու ինքը էլի հետ է գնում նրանց մոտ, որ բայց կարող է հասկանում է։ Բայց էլի գնում է որ մտնի, գնում է որ իրան էլ նայի չեն բանանում, դրա համար այդ հարցի մոտ առաջացել ինքը չգիտեր որ դրանք են ուղարկել, ուրիշ դժվար չէ Դիկապրիոն ուղարկեր կամ ինչ որ մեկը կամ մյուս կողմից խառը սիտուացիա էր, բայց դե դեմքով իդեպ այդ մի հոգուն ինքը այն միտինգի ժամանակ չի տեսնում։ Այդ ով իր հետևից եկել էր, նենց որ կարող է Ինչ թվում է այդ մեկին ոչ մեկն էլ երբեք չի տեսած լինում, ում որ ինքը սպանած է լինում, զուտ իր ենթադրությունով, էլի որով ով կուզենար իրան սպանել, որտեղ այդքան դապրոս էին, այդքան հարցնում էին, թե դու ես ինչ որ բանի հետևից անմոռաց գնում ես այդքան հարցեր։ Այո, ինչն էր հետաքրքիր ցույց տվեց, որ նա ինչքան սենց երասկոտ անձնավորություն է ամեն դեպքում, ինքը լինելով այդքան բրուտալ, այդքան զզվելի, այդքան որ ինչ էր անում, չէ։ Երասկոտը
շատ բարի բառ Էդ ինչ պրիչոսկա լինելով այդ տեսակ ինքը միևնույն է ուներ միգուցե ինչ որ մանկության երազանք կամ չգիտեմ ինչ ինքը դառնալ աշխարհի կառավարիչներից մեկը ինքը ուզում էր մտնել այդ ամեն ինչի մեջ ինքնամոռաց գնում էր ու որ հիշում եմ նրա դեմքը այդ վերջում ինչ էր տեղի ունեցել վերջին միտքը հայտնեմ կինոյի մասին ու փորձենք ռափապ լինել ինչ վերաբերում է պերֆիդիային որ ասում ենք այնտեղ պատրաստ չէր եւ այլն իրականում այսի իմ համար ամենամեծ սպոյլերը կլիներ նենց որ էս էլ ենք զգուշացնում բայց վերջին նամակը որ ինքը ուղարկեց ինձ թվում է այդ նամակը ցույց էր տալիս որ արդեն ինքը պատրաստ է, բայց ինքը էլ հնարավորություն չունի ու շատ զղջում է իր արարքների համար, եւս մեկ անգամ ապացուցելով, որ շատ շուտ էր տեղի ունեցել իր կյանքում այն ինչ տեղեր ունեցել ու ինքը իր սխալները ամեն դեպքում իմ կարծիքով այդ նամակը, որ մեզ կարդում են աղջկա հա ձայնով, ինձ թվում է իր redemption-ն էր ամեն դեպքում։ Տես օրինակ երկրորդ այդ հատվածում ակտում չգիտեմ աննը ոնց դնենք, Պիրֆիդյան ընդհանրապես չկա, բայց շատ մեծ դեր է խաղում հենց այդ վերջին նամակի տեսքով, որտեղ որ ինքը ամեն դեպքում իր մեղքերի քավությունն է անում։ Մի միտքել ընդհանրապես ես արտահայտ եմ, ինձ թվում է վերջնական ֆիլմի մասին չի լինելու, այլ զուտ Օսկարային կամպեյնի մասին։ Ասեմ թե ինչի եմ ես մտածում ու շատ-շատերն են տենց մտածում, թե որ այս տարի լավագույն ֆիլմը կտան հենց այս ֆիլմին, որովհետև տես նրա հիմնական հակառակորդները արդեն դե գիտենք, չէ՞ ինչա տեղի ունենում, այնտեղ Խլոյի Ժաոյի Համնետն է, Sentimental Value-ն է Խոակիմ Տրիերի ու բանը Sinners-ն է, գիտենք Sinners-ը, հա։ Թվում է թե Ռայան Կուգլերին այս պահին դեռ անհրաժեշտ չէ Best Picture-ը։ Խլոյի Ժաոն արդեն ստացել է նրան երկրորդը չեն տա, ինչքան էլ Համնետը շեդևրալ լինի ու թվում է թե շեդևրալ է լինելու։ Sentimental Value-ն իմ անձնական դες կաննում չեմ եղել, այս տարի չեմ նայել, ինձ թվում է շատ լավ ֆիլմ է լինելու, որտեվ այդ էլի մայր դուստր ինչ որ թե հայր դուստր հարաբերությունները ու շատ լավ է նկարած։ Թվում է թե իրեն չեն տա, այս անգամ այդ իսկ պատճառով այս անգամ թվում է Պոլ Թոմաս Անդերսոնի հերթն է։ Հուսանք Ես հուսում եմ հուսանք որ լինի դե ինչ Եվի պահն է հասունացել մեր վերդիկտը տալու ենք sense պայմանավորվածություն ունենք որ անկախ իրարից ինչ որ գնահատում ենք դե մենք սիրում ենք կինոներ գնահատել կարող է առանձին մի հատ վիպուս տրամադրենք ինչ ոնց ենք այդ անում գաղափար չունենք ոնց ենք անում spoiler alert մի խոսքով մենք եկանք այն եզրակացության որ ֆիլմը masterpiece այս մեր երկանկյունի ամենաբարձր գնահատականը միանշանակ համաձայն եմ long living masterpiece long live one battle after another Մարտին ունես 10 դերասան պետք է գուշակես ֆիլմը ամեն դերասանից հետո ունես իրավունք ասել ֆիլմի տարբերակը ես կարծում եմ մոտ 5-րդից այս անգամ կպատասխանես Okay Առաջին դերասանը Ջոզեֆ Մացելոն է Bohemian Rhapsody Չէ Ափսոս Հաջորդ դերասանուհին ով խաղացել է այդ ֆիլմում Բրենդա Սոնգն է չգիտեմ Elvis Ոչ Չէ Հաջորդ դերասան Ռաշիդա Ջոնսին գիտեմ իրականում, բայց կասեմ վերջին խալկը։ Վերջին խալկը, չեմ տեսել վերջին խալկը։ Չէ, պաստորեն։ Վերջին խալկը չէ, վերջին կապիտան Ամերիկան։ Այնտեղ էր վերջին խալկը դրա համար։ Վերջին կապիտան Ամերիկան։ Հաջորդը ինչ որ դերասանուհիների հերթականություն է գալիս Ռունի Մարա։ Չգիտեմ The Ghost, չգիտեմ Ghost։ Չէ, հաջորդը Արմի Խամեր։ Արա ինչ է խոսում Արմի Խամեր։ Համ Ռունի Մարա, համ Արմի Խամեր։ Ռունի Մարա, համ Արմի Խամեր։ Համ Ռունի Մարա, համ Արմի Խամեր։ Խոսում Lone Ranger, չգիտեմ։ Լավ տարբերակ էր։ Բայց մենակ Արմի Խամերը կա տեղ։ Հաջորդը։ Ահա։ Դակոտա Ջոնսոն։ Դակոտա Ջոնսոն։
Չեմ նկարին սպասում։ Նկար չի լինելու, իրան գիտես։ Դակոտա Ջոնսոնն էլ Madame Web, չգիտեմ։ Հաջորդ հուշումը Ոյ, չեմ գուշակելու աշկիս։ Justin Timberlake։ Հա։ Արի մի երկու հատ էլ, Ռունի Մարային էլ հիշեցի։ Եվս մեկ հոգու ասեք, որ հանկարծ պրավալ չտամ։ Andrew Garfield։ Այո։ Վերջինին էլ դու ասա։ Jesse Eisenberg։ Կարծում եմ խոսքը արդեն այսօր խոսված David Fincher-ի Social Network ֆիլմի մասին է։ Սոցիալական ցանց։ Սոցիալական ցանց, այո։ Շնորհակալություն։ Ես նույնպես։ Շատ հաճելի Ես երեկո նույնպես։ անցկացրեցինք, իսկ երկայնքյունին այսօր այսքանն էր։